Սիրելի բարեկամներ, ձեզ համար ելույթ ունեցավ հայ ֆոլկլորային երաժշտության համույթը, գեղարվեստական ղեկավար Լևոն Թևանյան։ Բարի երեկո, սիրելի տիկնայք և պարոնայք, բարի երեկո Հայաստանի Հանրապետության մշակույթի մեծարգո նախարար, բարի երեկո Հայաստանում հավատարմագրված հարգարժան դեսպաններ, Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարությունը, Հայաստանի Հանրապետության ազգային փոքրամասնությունների համակարգող խորհուրդը և ազգային փոքրամասնությունների մշակույթի կենտրոնը ողջունում է բոլորին այսօրվա ազգային էթնիկ փառատոնի արթիվ։ Սիրելի բարեկամներ, հարգելի հյուրեր, Հայաստան աշխարհի մեր շատ սիրելի բարեկամներ, այս ջերմ ու գեղեցիկ օրը հերթական անգամ սկսում ենք մեր համերգը «Հայաստանը մեր տունն է» խորագրով։ Աշխարհում ցավոք փոխմբռնումը պակասել է։ Մենք շատ ենք ուզում, որ ամենուրեք վերականգնվի խաղաղությունը և կոչ ենք անում վերականգնել մարդասիրական քաղաքականությունը, որ ոչ մի տեղ այրյուն չթափվի, արցունքներ չթափվեն, ոչ Արցախում, ոչ Ուկրաինայում և ընդհանրապես։ Բեմում Հայաստանի ուկրաինական համայնքի Դնիպրո երջախումբն է, որը բազմիցս զարդարել է մեր և ուկրաինական բեմերը։ Եվ ահավասիկ, սիրելի բարեկամներ, ուկրաինական երգ «Ռասպրիգայցե խլոպցի կոնեյ», համեցեք։
Դնիպրո երկչախումբ, շնորհակալություն։ Շարունակենք, սիրելի դիկնայք և պարոնայք, մեր գիտակցության մեջ Բելոռուսը անմար է, անմար է իր Բրեստ ու Խատին անուններով, որովհետև մեր ճակատագրերը վճռվել են նաև այնտեղ, հայրենական մեծ պատերազմի ժամանակ։ Ձեզ ողջունում է Հայաստանի բելորուսական համայնքի Ռոդնիա Կարանի համույթը, բելորուսական ժողովրդական երգ Կուպալինկա, կատարում է Խալավչենկո Լիդիան։ Խնդրեմ։ Don't
Շնորհակալություն, Խալավչենկո Լիդիա։ Շարունակում է Բելոռուսական համայնքը, սիրելի տիկնակ եւ պարոնայք, եւ հաջորդ համարը Բելոռուսական պոլկա, համեցեք։ Շնորհակալություն Բելոռուսական համայնքին, շնորհակալություն։ Շարունակում ենք, սիրելի բարեկամներ։ Ինչպես գիտենք, բազմաձայնությունը ազնվագույն արվեստ է, այո, ինչպես վրացական բազմաձայն երգերը։ Մեր բառապաշարում տեղ գտած այնպիսի նվիրական բառեր, ինչպիսիք են օջախ, ճշմարտություն, դրոշակ, նույնն են նաև վրաց ժողովրդի լեզվում։ Եկեք բեմ հրավիրենք վրացական համայնքի Իվերիա համույթին։ Խնդրեմ, Թբիլիսո, հեղինակ Ռևազ Լաղիձե, կատարում է Մարինե Քուշչյանը։ Սադարիս կիդևցա, ու ձիրոլ ուրջի խալասի,
Սորետ իսետի ռոգոր չենի Նայի արևի ծարսուլի Նանգրևի նարի խալասի Ճաղարասավի շեմոք չենի Բիլիսո զիզդավարդեպիս մխարեո Ուշենո սիցոցխլ է ծարմինդա Սադարիս սվագանախալի վարազի Սադարիս ճաղար ամթաց մինդա Չայիվ լիմ տկարթան խեիվանս դագազապ խուլիս մաղրեբի գեգեբեբիան ծվանե ճադրեբի Ակարիմ գերոց նելիա Ակխոմ խոտլեպից մղերիա դացապիրուս զելուրջի պերիա Թբիլիսո զիզդավարդեպիս մխարեո Ուշենով սիցոցխլեց արմինդա Սադարիս սխվագանախալի վարազի Սադարիս ճաղար ամթաց մինդա Թբիլիսո զիզդավարդեպիս մխարեո Սարմինդա Սադարիս Սխվագանախալի վարազի Սադարիս ճաղար ամթաց մինդա Սադարիս Սխվագանախալի վարազի Վրացական պար Քարթուլի
Սիվերիա համույթ։ Շնորհակալություն։ Հազարամյակներ շարունակ մենք քայլում ենք կողք կողքքի։ Մենք միասին ենք կերտել աշխարհի քաղաքակրթությունների պատմությունը։ Նույն ճշտամիներն ու նույն բարեկամներն ենք ունեցել։ Նույնացրել ենք մեր կենցաղի շատ ու շատ հատկանիշներ։ Ձեզ ողջունում է Գյումրի Շիրակի հույներ համույթը։ Սան Անեմուս, երգում է Գրիգոր Գալաջյանը։ Խնդրեմ։ Գրիգոր Գալաջյան, Սան Անեմուս.
Συνήθειες θα αρχίσω από το μυαλό για να σε σβήσω. Πάλι στα χαμένα θα γυρνάω, με κακά παιδιά θα ξενυχτάω. Τις κακές συνήθειες θα αρχίσω να σε λησμονήσω. Μια φορά μονάχα φτάνει να ραγίσει το γυαλί, η αγάπη μας να σβήσει και να λιώσει.
εσύ σαν γέρι. Πόσο μια φορά μου. Τι να θυμηθώ, τι να ξεχάσω από όσα περάσα. Φέρετε μου νερό να ξεδιψάσω και μια πέτρα για να ξαποστάσω. Τι να θυμηθώ, τι να ξεχάσω από όσα περάσα. Θα πιω απόψε και θα πω, αφού φωνάς για κάποια άλλη, ρίξε μαχαίρι να κοπώ. Κι όταν με κόψει Շիրակի հույներ։ Շնորհակալություն։ Շարունակում ենք, սիրելի տիկնակ և պարոնայք։ 20-րդ դարի առաջին տասնամյակներում գերմանացիներն իրենց համար հայտնագործեցին Հայաստանը։ Բնակություն հաստատեցին մեր արևախանձ հողի վրա։ Գերմանացի գիտնական Ֆրիդրիխ Պարոտի շնորհիվ էր, որ մեր Խաչատուր Աբովյանը գնաց Տարտու և այնտեղից վերադարձավ որպես մեծ լուսավորիչ։ Գերմանական կրթության շնորհիվ մենք ունեցանք մեծ հայագետ Մանուկ Աբեղյանին և մեծն Կոմիտասին։ Բեմում գերմանական համայնքի Տևտոնիա համույթն է, գեղարվեստական ղեկավար Նատալիա Ալգուլյան, գերմանական ժողովրդական երգ «Վայրի Վարդը», խնդրեմ։ Yeah.
estas tzigoiner lei von varia varia hoy noch dem kaiser kein sieg zu geben varia varia hoy du stichst es im grünen wald wo des tzigoiner saufen hat varia varia plagen varia varia ho gehen wie uns dein Herrchen jagen varia varia ho Herrchen nimm dich wohl in Acht wenn des Jägers Büchse kracht varia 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 ho Տեֆտոնիա համույթ, շնորհակալություն։ Ադամ Միցկևիչ, Ֆրեդերիկ Շոպեն, Հենդրիկ Սենկևիչ, Եժի Գրատովսկի, Աննա Հերման ու էլի շատ ու շատ անուններ, որոնք մեծ ու պատմական անցյալ ունեցող Լեհ ժողովրդի հպարտություններն են, ինչպես նաև աշխարհինն են։ Ձեզ ողջունում է Լեհական համայնքի Գվյազդեչկա վոկալ անսամբլը։ Երգ պար Նեղցե Սպաչ, խնդրեմ։ Zbudzą się na nowo, zbudzą się w innym kolorze. Jakaż chemia stworzyje, coś tak czuję, że u ludzi może być tak samo. Zatem nicy ja dziękuję, tutaj świetnie bawi się. Laj, daba, daba, dam, bam, bam. Chemia, inkarnacja, dlatego nie chcę spać. Choć mama goni, to ja wiem, że mogę radę dać. Mieć siłę na kolejny dzień, bajek mieć i daj. Bo wszystkie bajki dobrze znam. No bardzo boję się, bo będziesz tam, gdzie nie ma mnie. Dlatego nie chcę spać. Choć mama goni, to ja wiem, że mogę radę dać. Mieć siłę na kolejny dzień, bajek mieć i daj. Bo wszystkie bajki dobrze znam. No bardzo boję się, bo będziesz tam, gdzie nie ma mnie. Zasnę, to ja wiem, że w innym ciele zbudzę się. Zbyt wiele do stracenia mam przyjaciół wielu. Bez nich nikt się nie rusza i jakaś chemia trzyma mnie. Laj, daba, daba, dam, bam, bam. Chemia, inkarnacja. Dlatego nie chcę spać. Choć mama goni, to ja wiem, że mogę radę dać. Mieć siłę na kolejny dzień, bajek nie czytaj. Mama goni, to ja wiem, że mogę.
Շնորհակալություն, գվյազդեչկախ, շնորհակալություն. Սիրելի տիկնակ և պարոնայք, ձեզ ողջունում է Լիլիթ Հարությունյանը, ռուսական երգ Յագոդա Մալինա, համեցեք. Հայաստանում ապրող ազգային փոքրամասնությունները, քարագագաթ արագածի լանջերին իրենց հանգվրանները գտած եզդիները, արևի զավակները, որոնք վաղուց ի վեր մեզ համար թանկ ու հարազատ հայրենակիցներ են դարձել, իրենց սովորույթներով ու կենցաղով մշակութային շերտերով կապակցվել են մեզ ու մեր պատմությանը, առանց եզդիների աղքատ կլիներ մեր երկիրը։ Հայաստանը ձեզ հետ է, սիրելի բարեկամներ, երգում է Համիկ Թամոյանը, դինեմը շատը Ֆադինը, խնդրեմ, համեցեք։ Արյա, բարյա, բար,
يا في دار ملانا سلطان شيخان الحمود أردى إدار مانا يا كان يا صبي جئي منا توصي منك قلبي دينا فرد يلك ديني ما شرف دينا بوان يا ما يا فضية ديني ما شرف دينا بوان يا ما يا فضية ديني ما شرف دينا بوان يا ما يا فضية إزدكي زمان ما يا ولا تدي خان خمسة Thank you.
Համիկ Թամոյան, Եզդիական համայնքի, շնորհակալություն, շարունակում ենք սիրելի բարեկամներ, այո։ Մեր գրչության պատմությունն սկսվեց Աստվածաշնչի թարգմանությամբ, ու մենք ծանոթացանք հին եբրայեցոց պատմությանը, Հրեաստանի պատմությանը։ Այդ հին ու բիբլիական ժողովրդի շարավիղներն են մեր երկրում ձևավորել իրենց համայնքը, իրենց պատմությունը միավորել մեր պատմությանը։ Նույն բռնցվող ցավով մեկտեղել եղերն ու հոլոկոստ հասկացությունները։ Մեր կողքին ու մեզ հետ ապրող հրեաներին համարում ենք մեր հարազատները, նրանցից շատերի հետ ընտանիք կազմում։ Ու հիմա, երբ փողոցում տեսնելով, բարեկամաբար իրար ասում ենք. «Շալոմ, եղբայր, շալոմ»։ Հրեական համայնքի կեշետ համույթը կողջունի ձեզ։ Հրեական երգ «Շալոմ»։ Համեցեք։ Шалом, мой друг, шалом. Мы же встретились, значит, живем. Шалом.
тебе скажу шалом, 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 мой друг, шалом. Пусть по разным дорогам идем. Шалом, мой друг, шалом. Мы же встретились, значит, живем. Шалом, мой друг, шалом. Шалом, шалом. Мы же встретились, значит, живем. Шалом, шалом. Шалом, мой друг, шалом. Мы же встретились, значит, живем. Шалом, хавари, шалом. Шалом, шалом. Мы же встретились, значит, живем. Шалом, шалом. Мы же встретились, значит, живем. Шалом, шалом. Շնորհակալություն աղջիկներ, բրավո, շնորհակալություն։ Բեմում միջակետքի ամենահնագույն դասական ազգերից մեկը ասորական համայնքն է, որն աշխարհին տվել է սեպագիր, գիր ու գրականություն։ Աշխարհի 7 հրաշալիքներից մեկը մեծապես նպաստել է քրիստոնեության տարածմանը, ոչ միայն Հայաստանում, նաև ամբողջ արևելքում։ Եվ ահա այսօր Արարատի ստորոտում, Դվինում, Դիմիտրովում, Արզնիում, Արտագերսում սեր են երգում ամեն մի հայ ու ասորի։ Ասորական պար, շեյխանա, մեզ է ողջունում Արզնի գյուղի աթուր համույթը, համեցեք։ Thank you.
Այսօրական համայնքի աթուր համույթ։ Այսօր քրդական թմբուկն է զարկում եւ զլում զուռնան, որից կարծես դղրդում են թուրքական լեռները։ Կարծես մեր սասնասարելում էլ անխոցելի պատի պես բերդ են կազմել ու կուր շարքերով պարում են ուսուսի։ Բեմում Հայաստանի քրդական համայնքի Քոմա Ռոժ համույթի մեներքիչ Օսման Քարթալանը։ Խնդրեմ, լետեխը համեցեք։ Ռոժբաշ Bim, bim, bim. İşem şefka barani limit gud bim, bim.
Ան քարթալամ, շնորհակալություն։ Շարունակում ենք սիրելի ներկաներ եւ հավասիկ հաջորդ համարը։ Երևի բարերը քիչ են ներկայացնել մի համայնքի, որն իր գոյություն Հայաստանում հաստատեց 1828 թվականից եւ մինչեւ օրս անխզելիորեն կապված է մեզ ու մեր երկրին։ Ռուսական համայնքի պատմությունը նաև 19-րդ եւ 20-րդ դարի Հայաստանի պատմությունն է։ Ռուսական համայնքը կարողացել է իր ամենաակտիվ մասնակցությունը բերել մեր տնտեսական եւ մշակութային կյանքին, իր ներկայությամբ հաստատել անխախտ բարեկամության գաղափարները։ Ձեզ ողջունում է ռուսական համայնքը։ Վդոլ Ապիտերսկայ եւ Արնո Բաբաջանյան, пока я помню, я жив, կատարում է Արթուր Աղաջանովը։ Համեցեք։ Дорогие друзья, мы ближимся к столетию великого армянского композитора Арно Бабаджаняна. И для меня очень отрадно исполнить его песню на этой сцене, в зале Арно Бабаджаняна. «Пока я помню, я живу». «Пока мы помним, он живет». Thank you.
опять. Уже троллейбусы уходят спать, и словно ветры счастья мое окно стучатся вновь. Воспоминания, воспоминания о давнем дне, когда однажды ты пришла ко мне в дожде таком веселом, цветном и невесомом. Ты пришла ко мне. Плывут дома воспоминания, слова любви, слова признания. Живут во мне воспоминания, живут во сне и наяву. Они тепло мое весеннее, моя мечта, мое везение, моя надежда и спасение. Пока я помню, я живу. Воспоминания глядят в глаза, воспоминаний обмануть нельзя. Они по самой сути мои друзья и судьи, мои наставники. Хоть и расстались мы с тобой, но все в воспоминаниях ты моих живешь. В дожде таком веселом, цветном и невесомом ты идешь ко мне. Плыву дома воспоминания, слова любви, слова признания. Живут во мне воспоминания, живут во сне и наяву. Моя надежда и спасение, пока я помню, я живу. Живут во мне воспоминания, пока я помню, я живу, я живу. Браво, Артур Агаджанов. Шноракалутюн. Спасибо. Իսկ այժմ, սիրելի տիկնակ եւ պարոնակ, ձեր ծափահարությունների ներքո բեմենք հրավիրում ազգային փոքրամասնությունների մշակույթի ոլորտի համակարգող պարոն Ռազմիկ Խոսրոևին, ինչպես նաեւ նա գիտենք բոլորս, որ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ է։ Ձեր ծափահարությունները, խնդրեմ, համեցեք պարոն Խոսրոև։ Բարի երեկո, սիրելի բարեկամներ, ես գիտեմ, որ արդեն հոգներ եք, ես շատ կարճ խոսեմ։ Ես ուղղակի ուզում եմ Հայաստանում ապրող ազգային փոքրամասնությունների անունից մեր շնորհակալությունը հայտնել Հայաստանի կառավարությանը, նախագահին, այն մարդասիրական վերաբերմունքի համար, որ նրանք ունեն բոլոր ազգային փոքրամասնությունների նկատմամբ։ Մեր ամբողջ կրթամշակութային համակարգը գտնվում է կառավարության ամենօրյա հոգատարության ներքո, առավել եւս սահմանադրության նոր փոփոխությունը մեզ հնարավորություն տվեց Պահայոց պարլամենտում ունենալ նաեւ ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչներ, որոնք ես համոզված եմ կզբաղվեմ ոչ միայն իրենց ազգային փոքրամասնությունների խնդիրներով, այլ նաեւ կնպաստեն Հայաստան երկրի կայացմանը։
Այստեղ են ներկաները, կուզենայի ծափահարել բոլոր այն թեկնածուներին, որոնք այսօր այստեղ են։ Եվ մի անգամ ևս կուզենայի շնորհակալություն հայտնել ֆիլհարմոնիայի տնօրինությանը, մշակույթի նախարարությանը, համակարգող խորհրդին այս հրաշալի հնարավորությունը մեզ տալու, որովհետև մեր էթնիկ մշակույթը ամենօրվա հոգացության կարիք ունի, և վերջապես մեզ հնարավորություն է ստեղծվել գյուղերից տեղական բնույթի մեր ազգային էթնիկ մշակույթը բերել մայրաքաղաք, և ես համոզված եմ, որ ապագայում այս ազգային փոքրամասնությունների հրաշալի փառատոնը, որը դուք տեսաք, մաս կկազմի հայ մշակութային արժեքներին։ Շնորհակալ եմ բոլորիցդ, և միաժամանակ կուզենայի ասել, որ բոլոր մասնակիցները պարգևատրվելու են պատվոգրերով, բեմ հրավիրենք հա մի անգամ ևս ծափերով։ Փառատոնի մասնակիցներ, համեցեք բեմ։ Ես մի այդ մեկը կարդավորել ժամանակը չխլեմ։ Վրացական համայնքի Իվերիա համույթին 2017 թվականին Հայաստանի Հանրապետության ազգային փոքրամասնությունների փառատոնին մասնակցության համար։ Վրացական համայնք, Գումրի, Շիրակի հույներ, Արթուր Աղաջանը ռուսական համայնքից, խնդրեմ։ Ասորական համայնքի Աթուր համույթ։ Հայ ֆոլկլորային երաժշտության համույթ Լևոն Թևանյանի ղեկավարությամբ, Դնիպրո երգչախումբ ուկրաինական համայնք, ձեր ծափերը, այո, եզդիական համայնքից Համիկ Թամոյան, հրեական Կեշետ համույթ, գերմանական Դևտոնիա երգչախմբին, համեցեք, Օսման, համեցեք, Ռոժ համույթի Մեներքիչ, Գվիայս Ձեչկա, լեհական համայնք, բելորուսական համայնքը և մեր, խնդրեմ, ձեզել։ Եյն սիրելի բարեկամներ, այսօրոր մեր հրաշալի հանդիպումը, ես կարծում եմ ստացվեց, հուսանք, որ մեր ապագա հանդիպումներ ավելի լավ պտուղներ կտան, և մենք արդեն կհանդիպենք մյուս տարի գուցե, կամ գուցե ավելի շուտ, և մեր էթնիկ մշակույթը կարող ենք մատուցել ոչ միայն ազգային փոքրամասնություններին, այլ նաև հայ ժողովրդին։ Շնորհակալություն։ Պարոն Խոսրոյ, մի առաջարկ կարելի է, եթե հնարավորություն լինի, հաջորդ ասենք այսպիսի գեղեցիկ փառատոն կարելի է ներկայացնել մարզերից որևէ մեկում, հրավիրել ընդեղ մարզկենտրոնում կամ մարզերում բնակողներին հնարավորություն տալ։ Սիրելից, քանի որ մեր էթնիկ մշակույթը հիմնականում մարզային բնույթ է կրում, ինձ համար ավելի կարևոր են մայրաքաղաքային համերգները։ Շատ ավելի լավ, դեմ չեմ։ Շնորհակալություն։